Karen Simonyan. Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այսպես հետաքրքիր գեղեցիկ խոսքերով 44 օր շարունակ մենք հաղթում էինք, հետո մի գիշերվա մեջ պարզեց, որ պարտվել ենք. 44 օր շարունակ մարտնչում էին հանուն Շուշիի հադրութի, հետո պարզվեց, որ մարտերը վաղուց դադարեցված են, քաղաքները հանձնված. Այո, մենք պարտվել ենք. Եթե մենք չընդունենք դա, մենք չենք կարող զարգանալ. Ինչու, որովհետև հաղթանակը չի սովորեցնում ոչինչ, օրինակի համար վերցեք Հայաստանի Հանրապետությունը, և պարտությունն է, որ սովորեցնում է, ձեզ օրինակ Ադրբեջանը, եթե մենք չընդունեցինք, չընկալեցինք, չենք զարգանալու որևիցե դեպքում, հետևություններ չենք անելու, եթե մենք շարունակեցինք մեզ խաբել, որ մենք հաղթել ենք, բարոյական հաղթանակ ենք տարել, մենք զարգացում չենք ունենալու։ Այո, ես էլ եմ ուզում այսօր խոսել Հայաստանի Հանրապետության ապագայից։ Բայց ի տարբերություն ձեզ, ես օրինակ Հայաստանի Հանրապետության ապագան 3 տարի առաջ լրիվ ուրիշ կերպ էի պատկերացնում։ 3 տարի առաջ ես կյանքում չէի պատկերացնում, որ այս դահլիճը կծապահարեր պարտությանը, ստորացմանը և ինքնավոչնչացմանը։ Ինչը դուք արեցիք։ Դուք այդ ապագայում չկաք։ Հայաստանի Հանրապետությունը այսօր ունի 2 ապագա։ Մեկը ձեզ հետ, որը կարճաժամկետ է ու որևից էտեղ չի տանում։ Երկրորդը առանց ձեզ, որը լուսավոր է։ Այո, հենց դա է ապագա։ Այսօր Հայաստանի Հանրապետության առջև կա 2 օրինակ։ Առաջին օրինակը Իսրայելն է, իր կազմակերպվածությամբ պատերազմային դիմակայելու հնարավորությունով, թշնամիների դեմ պայքարելու հնարավորությունով։ Երկրորդ օրինակը Լիբանանն է, մեր բարեկամ պետությունը, որտեղ տարին 3 անգամ կառավարություն է փոխվում, որտեղ անընդհատ ընտրություններ են, և այս պետությունը սովորաբար համալրում է ձախողած պետությունների միջազգային տասնյակները։ Ես այսօր ուզում եմ խոսել Հայաստանի, ավելի կոնկրետ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության ճակատագրերի և ապագայի մասին։ Միգուցե ձեր մոտ հարց առաջանա, թե ինչու այդ ապագան պետք է լինի առանց ձեզ, կարող եմ նշել ընդամենը մեկը։ Դուք հանձնել եք Արցախը։ Եթե ուզում եք շարունակեմ, կարող եմ ասել, դուք մսխել եք այն հսկայական հնարավորությունը, որը դուք ինքներդ ձեռք եք բերել 2018 թվականին, որը տալիս է հնարավորություն Հայաստանի Հանրապետությանը զարգանալու այնպես, ինչպես մենք երբևիցե չենք ունեցել մեր 30-ամյա պատմության մեջ։ Մսխվել է այդ հնարավորությունը, այո, մսխվել է։ Դուք ձախողել եք պետական կառավարումը։ Ինստիտուտների դեգրադացման աստիճանը գնալով ավելի ու ավելի է խորացել։ Այստեղ կարող է լինել 2 բացատրություն։ Առաջինը չարամտությունը, երկրորդը անկարողությունը։ Փիլիսոփայության մեջ, ժամանակակից փիլիսոփայության մեջ կա այսպիսի տրամաբանական հնարք, որը կոչվում է Հենլոնի ածելի։ Եթե պարզեցնենք զուտ հեղինակային միտքը ուղղակի մեջ բերեմ, երբեք մի վերագրիր չարամտությանը այն, ինչը կարելի է բացատրել հասարակ հիմարությամբ։ Քավլիցը, սա ուղղակի մեջ բերում է ոչ թե բացատրություն։ Ես համոզված եմ, հարգելի գործընկերներ, որ ապագան առանց ձեզ պետք է լինի։ Ինչու? Որովհետև եթե այս երկրում մի խնդիր ունի լուծման 2 տարբերակ, և այդ տարբերակներից մեկը տանում է աղետի, դուք անպայմանորեն ընտրելու եք այդ տարբերակը։ Եվ ամեն մի որոշման մեջ, ընտրելով այդ տարբերակը, դուք հասնելու եք անդառնելիության կետի։ Եթե Հայաստանի Հանրապետությունը այլևս չի կարողանա հետ վերադառնալ իր ելման դիրքը։ Օրինակներից մեկը բերեմ, օրինակ հաջողված օրինակներից մեկը, Հարավային Կորեան։ Պատերազմից հետո
երկրորդ համաշխարհային։ Հարավային Կորեան ունեցել է 12 առաջնորդ։ 11-ը կամ սպանվել են, կամ դատվել են, կամ իրենք են հեռացել։ 12-րդը դեռ պաշտոնավորում է, իսկ ճակատագրի մասին դեռևս չեն կարող գնահատականներ տալ։ Հետո ինքը արի չկա, որ 2 կամ 3 վարչապետ չդատեն։ Դա ինչ է նշանակում, որ այն մարդիկ, ովքեր ղեկավարում են պետությունը, նույնպես մարդիկ են եւ տրված են գայթակղությունների։ Սակայն կան պետական ինստիտուտներ, ովքեր կարող են պատժել սխալը, կարող են ուղղել սխալը, եւ այդ ինստիտուտները, որ պետք է մեզ կարողանան առաջ տանել։ 3 տարվա ընթացքում ինչ ինստիտուտներ են զարգացել Հայաստանի Հանրապետությունում։ Կործանելը, քանդելը, մաքրելը դեռևս կառուցել ու զարգացնել պետք չէ։ Ես համոզված եմ նաև, պարտություն բերողը չի կարող բերել նոր հաղթանակներ։ Ինչու՞, չունի այդ ներքին համոզվածությունն ու հնարավորությունը, որովհետև եթե ունենար, չէր պարտվի։ Հետևաբար պարտության դեպքում պետք է կարողանալ հետևյալն անել. արժանապատվորեն ընդունել պարտությունը, հեռանալ եւ թողնել Հայաստանի Հանրապետությունն ունենա ապագա։ Եթե անընդհատ դուք ուզում եք ասեք, որ ունեք ապագա եւ այդ ապագան դուք եք, դուք հիասթափեցնում եք այս երկրի բնակչությանը։ Ինչու՞, որովհետեւ դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից խլել եք այն հույսը։ Եվ եկեք արդարացի լինենք, այդ հույսը նաեւ ձեր գործողությունների արդյունքում է բոցավառվել։ Ջրի բերած, ջրի տարած ստացվեց։ Եվ ավելի չխորանալով հետագա մեր գործողություններին, ես կուզեի ասել, որ յուրաքանչյուրը պետք է կարողանաք ինքներդ ձեզ առջև պատասխանել։ Ինչպես եք ցանկանում մնալ պատմության մեջ։ Պարզ է, որ այս կառավարությունը պատմության մեջ պետք է մնար որպես հեղափոխական կառավարություն։ Սակայն մնաց կառավարություն, որը հանձնել է Արցախը, որը վտանգել է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ որի գործողությունները մանրամասն հետաքննության եւ ուսումնասիրման կարիք ունեն, որպեսզի կարողանանք հասկանալ սխալները, որոնք թույլ են տրվել, վերջիվերջո չարամտության արդյունք էին, թե իսկ ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախի Հանրապետությանը, այստեղ կարող ենք համաձայնվել, կա ապագա եւ այդ ապագան լուսավոր է։ Շնորհակալություն։ Արկադի Խաչատրյան։